Մարդկային ռեսուրսների կառավարման ոլորտի ամենասպասված իրադարձությունը Wow HR միջազգային համաժողովն ու մրցանակաբաշխությունը արդեն 5-րդ տարին անցկացվում է Հայաստանում, համախմբելով լավագույն մասնագետներին և ոլորտի առաջատարներին։ Ու ամենակարևոր միտքը այս միջոցառման նրա մեջ է, որ HR-ները իրար հետ փորձ փոխանցեն ու խոսեն գլոբալ պրոբլեմների մասին, լոկալ պրոբլեմների մասին ու հասկանան, որտեղ ոնց այդ հարցերը լուծում են HR-ները։ Երբ որ դու տենում ես որևէ մի անձ, ով աշխատում է քո շուկայում նույն պրոբլեմների հետ, բայց ինքը գտել է լուծում այդ պրոբլեմներին, դու ավելի շատ ես ոգևորում։ Միջոցառման ժամանակ ելույթ ունեցան միջազգային ընկերությունների ներկայացուցիչներ, որոնք եղել են մրցանակաբաշխության թեկնածուներ տարբեր երկրներում, իսկ հայկական ընկերությունները ներկայացրին հաջողությամբ իրագործած HR նախագծերը։ Կարևորելով HR ոլորտի զարգացումն ու փորձի փոխանակումը, Ամերիաբանկը միացել է միջոցառմանը այս տարի որպես գլխավոր գործընկեր։ Այսօր թվայնացումը ամբողջությամբ փոխում է մարդկանց կյանքը։ Մենք դեռ գուցե չենք գիտակցում, բայց շատ մասնագիտություններ այլևս գոյություն չեն ունենալու։ Եվ ինչի վրա է կարևոր կենտրոնանալ, ինչն է կարևոր առաջնային այսօր կարողանալ անել, դա այն է, որ գիտելիքը շարունակական ճանապարհ է։ Այս ձևաչափը շատ կարևոր է շուկայում միջավայր ստեղծելու մեր ոլորտի մասնագետներին համար, փորձառությունը փոխանակելու, իրար հետ հաջողություններով կիսվելու և իրար փորձը տեսնելու, քննարկելու տրամաբանության ներքո։ 2015 թվականին հիմնադրումից ի վեր Wow HR հարթակը հյուրընկալել է տարբեր երկրների ավելի քան 10,000 ներկայացուցչի, 700-ից ավելի ընկերություն առաջադրել է իր նախագծերը և արժանացել համայնքի ճանաչմանը։ Այս տարի իրենց նախագծերն էին ներկայացնում Թումոն, Holiday Inn-ը, ՀՀ Կենտրոնական բանկը, Blue Vision-ը, FYM Hospitality Group-ը և Ամերիաբանկը։ Wow HR ծրագրին այս անգամ մասնակցում ենք Ամերիա սերունդ ծրագրով, որովհետև այն շատ սիրված է և արդեն իսկ 21-րդ անգամ մենք իրականացնում ենք։ Ամերիա սերունդ ծրագիրը դա նոր հնարավորությունների մասին է, նոր մտածողության և անձնական տրանսֆորմացիայի մասին։ Եվ այն այնքանով է կարևոր, որ լիովին արտացոլում է Ամերիայի մշակույթը։ Այն է, որ ցանկացած փոփոխություն սկսվում է մարդուց։ Մարդ ոչ միայն կարող է փոխել իրեն, այլ կարող է փոխել նաև շրջակա միջավայրը։ Ամերիա սերունդը բացառիկ հնարավորություն է երիտասարդների համար զարգացնելու նոր հմտություններ, ձեռք բերելու գործնական փորձ և ձևավորելու որպես մրցունակ մասնագետներ՝ ժամանակի պահանջներին համապատասխան։ Ծրագրի ավելի քան 1300 մասնակից կառուցել է իր կարիերան ֆինանսաբանկային ոլորտում, շատերն աշխատանքի են անցել հենց Ամերիայում։ Հիմնական մեսիջը, որը որ ցանկանում եմ տալ, դա այն է, որ երբեք մի վախեցեք սահմաններից դուրս երազել, որովհետև քանի դեռ կա երազելու եռանդ, ցանկություն, համարձակություն և համախմբվածություն, հաջողությունները շարունակվելու են։ Wow HR-ը մեկ հարկի տակ միավորեց մարդկային ռեսուրսների կառավարման համայնքին, տվեց զրույցների, քննարկումների, կատարված աշխատանքով կիսվելու, ինչու չէ նաև հաջողություններով ուրախանալու հնարավորություն։